Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, մենք առաջին ընթերցման քննարկման ժամանակ արդեն իսկ հայտարարել ենք մեր դիրքորոշումը եւ նաեւ հայտարարել ենք մեր դիրքորոշումը քվեարկությամբ։ Սա քաղաքացիական նախաձեռնություն է, որի վերաբերյալ ըստ էության եւ գլխադասային հանձնաժողովը եւ մենք մանրակրկիտ արտահայտել ենք կառավարության եւ խորհրդարանական մեծամասնության վերաբերմունքը։ Ընդդիմության փաստարկները եւ հերթական անգամ քվեարկությանը չմասնակցելը էական, ըստ էության, ոչ մի զարմանալի բան այստեղ չկա, որովհետեւ ինչ անում մեր հարգարժան խորհրդարանական ընդդիմությունը, երբ որ որևէ բան, որը Հայաստանի Հանրապետության իրական շահերի հետ կապ ունեցող է, մեռած է ձևանում ուղղակի։ Ասում է, չենք մենք, հիշում եք նույն բանի, երբ որ այստեղ գալիս են սենց թրով բանով, ասում են՝ մենք չենք մասնակցելու։ Այդ ի՞նչ է նշանակում, այդ չենք մասնակցելու, համ դրա մեջ մի տեսակ փորձ կա խիզախություն հաղորդելու, համ միևնույն ժամանակ չես կարող խիզախաբար ձեռնպահ լինել։ Դրա համար մեռած ձևանալու լավագույն բանն է, որ ժողովուրդ ջան, մենք չենք տեսնում սա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ երբ որ Ազգային ժողովը նաև բան էր անում, հաստատում էր Եվրոպական միության դիտորդների Հայաստանում նրանց ուրեմն բանը, կանոնակարգը, էլի մեր խորհրդարանական ընդդիմությունը, որը ամեն օր խոսում է Հայաստանի Հանրապետության առջև ծառացած անվտանգային մարտահրավերների մասին, նորից որոշեց գնալ իր հավատարիմ ճանապարհով, մեռած ձևացավ։ Եվ հիմա էլ ընդ որում արդեն խաղաղության համաձայնագրի կոնտեքստում քննարկումների ժամանակ այս նույն ընդդիմությունը պաշտպանում է եւ մեղադրում է մեզ, այ թե դուք Եվրոպական միության դիտորդներին ուզում եք հեռացնել, եւ իրենք սկսել են հիմա էլ պաշտպանել են, ինչը որ քննադատում էին երկար ժամանակ։ Հարգելի գործընկերներ, դուք ուղղակի խճճվել եք, խճճվել եք ձեր իսկ դիրքորոշումների բազմազանության մեջ, եւ ակնհայտ է, որ բոլոր այն դեպքերում, որտեղ որ Հայաստանի Հանրապետությունը փորձ է անում դիվերսիֆիկացնել իր քաղաքականությունները եւ ամրապնդել իր անվտանգությունը, դուք բնականաբար գնում եք հին կոտրած տաշտակի առջև կանգնելու ճանապարհով, եւ ինձ հիշեցնում է պարոն նախագահ 004 շրջաբերականի վերաբերյալ, այո, որովհետեւ դա հնարավոր չի մոռանալ, դա հնարավոր չի մոռանալ, որովհետեւ այդ 00 մենք ուղղակի խնդրում ենք հրապարակել 001, 002 եւ 003-ը։ Ես պատկերացնում եմ, թե այդտեղ ինչեր կան, հա, պարոն Մինասյան։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կողմ է քվեարկելու այս նախագծին։ Շնորհակալություն։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, համեցեք բան զենել եմ։ Վերջ այդ 004-ի հետ կապված հստակ որևիցե դիրքորոշում հայտնեցիք։ Չէ, վերջը ինչ որ հստակ բան հայտնեցիք այդ 004-ի հետ կապված։ Հա, բայց տարբեր բաներ եք ասում, պարոն Խաչատրյան, դուք ուրիշ բան եք ասում, պարոն Մինասյանը ուրիշ բան է ասում, պարոն Ռուստամյանը, պարոն տարբեր բաներ եք ասում։ Պարզվեց կար եւ իրոք ճիշտ էր ինչ որ գրած էր, պարոն Սիմոնյան։ Խնդրեմ, պարոն Զեյնալյան։